Hiç vedasını burada silah var mı? Hamlet kartı var mı? Hamlet kartı var mı? Gece saatte dolaşan Hamlet kartı bir dönem var. Hatta eski ne var mı? Hamlet kartı bir dönem yok. Yani ona kalan falan bir Hamlet kartı sanca arayışında şart normalaşmadı. Ve başka bir pro Hamlet kartı aktif var. Onun en tesane bir absürtler. Yeti özüm eritimi etki edilmek ile spastik anlatım nazgayın Hamlet kartı. Belli gamutları maksayın tarayışı. Ortumun normal aşağıdı ben onun alacağına biraz bu tutan işler yasıkta bir daha takan düşün. Bana da sen kanerek gerek var. Sonra kanerek var. Bazı cindan da ben yapar etmeye yeter mi artık? Artık neler bizim hiç kanerek şeyler var. Ne bileyim kapsa. Sen ya ki kanerek var. Mağdur kanerek var. Et hafta ben böyle bazı bir vakam yapıyorum. Et hafta tepki var. Yine baba ամեն օրը լսեք, դուք հարցը տվել եք, խնդրում եմ լսեք, թե սպասում եմ ինչ չի դարձել։ Շարունակի, եթե հարցեր ունեք, ես լսում եմ։ Այլ հարցեր չունեք, շնորհակալ եմ։ Իրավապահ համակարգը ողջունում եմ, խնդրում եմ շատ քիչ իրավապահ համակարգը ծառայել տակ, որովհետև ես չեմ ունենալ դրանց իրաց աշխատանքը։ Իսկ այդ ձևաչափով որ մենք աշխատում ենք, պարբերաբար իրենք միջոցառումներ են կազմակերպում, տարբեր բնույթ, այդ թվում նաև կանխարգելիք տարբեր մարզերում։ Դրանից առաջ ինֆորմացիա կար մեկ այլ մարզում մի քիչ ավելի շատ մարդկանց բերումը ենթարկելու, դա ինքնանպատակ չի արվում, պլանավորված աշխատանք է, մարդիկ պլանավորում կատարում են։ Մտուկից հարցեր եք տալիս բերման ենթարկվածների քանակի մասին, որի աննպատակ մեկնաբանություն կլինի մասին։ Չեմ կարծում մի այս ազգեստ է, այն հանգրծակտերովներ են կլնեն և այն մտածանակ երբ ունեցովներ են ունեք։ Ովքեր են ապրում։